Պարոն վարչապետ, դուք համաժողովի ժամանակ արձագանքել եք Ալիևի հայտարարություններին, որտեղ նա հղում էր կատարում ցարական ժամանակաշրջանի քարտեզներին եւ հայկական բնակավայրերը ադրբեջանական անվանումներով էր ասում։ Նաեւ Ալիևը այդ հայտարարություններում խոսում էր ոչ թե տանկերով, այլ ավտոմեքենաներով Հայաստան գալու մասին։ Ինչպես կմեկնաբանեք, արդյոք այս հայտարարությունները որքանով էլ ներքին լսարանի համար է ասում, չի հակասում օգոստոսի։ Եվելի եմ ասում, Զանգեզուրի միջանց, եթե նրանք օգտագործում են իրենց տարածքի մասին, որտեղ նրանք չեն կարող օգտագործել մեր տարածքի մասին։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանի նախագահի մյուս հայտարարությանը, ելի եմ ասում, մենք պետք է նախ ամբողջության մեջ գնահատենք այդ հայտարարությունը, որովհետև ես նախորդ օրն էլ լրագրողը հարց տվեց, շատ կարևոր է, որ ճշգրիտ լինի, ճշգրիտ արձանագրենք ինչա տեղի ունեցել, հետո նոր գնահատենք։ Իսկ որն է ճշգրիտ արձանագրումը, որովհետև մեր մամուլում ես էլ եմ ասում, այդ ընդհանրապես իմ գործառույթը չի, ես սրա մասին պետքա չխոսեմ էլ, սրա մասին պետքա խոսեն լրատվամիջոցները, ովքեր տեղեկատվությունը պետքա ճշգրիտ փոխանցեն, որ հարցը ճշգրիտ ձևակերպի, որ պատասխաններ լինի ըստ էության եւ ոչ թե ուրիշ բանի մասին։ Օրինակ ասում են, որ Ադրբեջանի նախագահն ասել է չկա Սևան, կա Գյոյչը, մինչդեռ հնչել է հայտարարություն, որ ցարական ժամանակների քարտեզում Սևան չկա, կա Գյոյչը։ Իմիջայլոց մեր լրագրողները շատ հետաքրքիր է։ Օրինակ ոչ մեկ չի գնաց այդ քարտեզը հանի։ Մի հատ տեսնի այդ ինչ քարտեզի մասին է։ Կա քարտեզ, թե չկա քարտեզ։ Եվ եթե այդ քարտեզը հանեին մեր լրագրողները, օրինակ կտեսնեին, որ այդ քարտեզը ինչքան այդ տեսակետից կարա աննպաստ լինի Հայաստանի համար, երկու այնքան կարա աննպաստ լինի ցանկության դեպքում Ադրբեջանի համար, որտեղ օրինակ կարա պարզվի այդ քարտեզի վրա Հայաստան կա, վայ ներողություն, իսկ Ադրբեջան չկա։ Իսկ դա ոնց մեկնաբանենք։ Ես դրա համար եմ ասում, այդ անօգուտ գործողությունը, ել չեմ ասում, եթե ցարական քարտեզներով գնանք եւ ինչու՞ միայն ցարական, դրանից առաջ սուլթանական, դրանից առաջ շահական, դրանից առաջ խանական, դրանից առաջ խալիֆայական, այդ քարտեզներում ոչ Հայաստան կա, այսինքն Հայաստան կա, ոչ Հայաստանի Հանրապետություն կա, ոչ էլ Ադրբեջանի Հանրապետություն։ Այդ հղվող քարտեզին ասում եմ շատ պարզ գրած է Հայաստան, Հայաստանի տեղում այսօրվա, Ադրբեջանի տեղում Ադրբեջան գրած չի։ Եվ ինչի համար։ Շատ լավ, բայց ես համարում եմ, որ դա անիմաստ թեմա է եւ անիմաստ քննարկումները առավել եւս 2025 թվականի օգոստոսի 8-ից հետո։ Էլ չեմ ասում այդ քարտեզները հրապարակված են։ Այդ քարտեզները հրապարակված են, այն որ դուք այն նյութերը ուղարկեք ինձ, ես էլ այդ քարտեզ կուղարկեմ ձեզ, չնայած 5 րոպե փնտրելով կարող եք այդ քարտեզը գտնել։ Այսինքն որ այդ քարտեզի վրա Հայաստան գրած, Ադրբեջան գրած չի, ի՞նչ է նշանակում դա։ Դա ինչ քաղաքական հետևության է բերում։ Բայց եմ ասում, խալիֆայության շրջանում եղել է խալիֆայությունը։ Պարսկական տիրապետության ժամանակ եղել է Պարսկաստան, Օսմանական տիրապետության ժամանակ եղել է Օսմանյան կայսրություն, բայց իմ ելույթում ասում էի, պարզ օրինակ էի բերում, որ չբարդացնեն։ Կամ այն ժամանակաշրջանը, որ Վանաձորի անունը եղել է Կիրովական, իսկ բանի Գանջայի անունը եղել է Կիրովաբադ, ի՞նչ է դա նշանակում։ Եղել է, չէ՞։ Ինչ է դա նշանակում։ Դրանից հետևությունը ի՞նչ է։ Ինձ ընդհանրապես հետաքրքիր չի դա, որովհետև կա 2025 թվականի օգոստոսի 8-ին ստորագրված եւ նախաստորագրված փաստաթղթերը եւ կա 2024 թվականի սեպտեմբերի երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների կանոնակարգը։ Այսինքն հիմա անկնել պատմական բանավեճերի ես էսա գրած եւ այդ բոլոր անունները ով ասել, որ այդ անուններն ադրբեջանական են։ Այդ անունները թուրքական են, պարսկական են, արաբական են, մոնղոլական են։ Ես դրա համար նաեւ բանի զանգ բառի օրինակը բերեցի։ Ով ասել, որ դրանք ադրբեջանական են։ Թուրքական են, պարսկական են, արաբական են, մոնղոլական են, տեղ-տեղ էլ կլինեն ռուսական։ Եվ ինչ, բայց ինչ է դա փոխում։ Ոչ մի բան էլ չի փոխում։
Ինչ վերաբերվում է գնալ գալուն, խաղաղությունը նրա մասին է, որ Հայաստանից մարդիկ կարող են գնալ ավտոմեքենայով, այդ թվում Բաքու, Ադրբեջանից էլ ավտոմեքենայով կարող են գալ, այդ թվում Երևան։ Իսկ եթե խոսքը ուրիշ բանի մասին է, ես ասում եմ, այդ օրակարգը վտանգավոր է խաղաղության համար։ Ուրեմն ես իմ ելույթում խոսեցի ընդհանուր Մանթաշյանի ժառանգության մասին, բայց եթե Խորհրդային Միությունը անօրինական է վերցրել այդ գույքերը, Մանթաշյանի գույքերն էլ ուրեմն հայկական ժառանգությունն էլ անօրինական վերցրել, բայց ես համարում եմ, որ այդտեղ մտնել ընդհանրապես իմաստ չունի։ Եվ իմ առաջարկն է, եւ ըմբռնումն է, եւ մեր պայմանավորվածությունն է, եւ 2025 թվականի օգոստոսի 8-ի ստորագրված եւ նախաստորագրված փաստաթղթերից հետեւում է, որ մենք պետքա դադարեցնենք այդ մոտեցումը։ Այդքան